Գյումրեցիները հպարտ ժողովուրդ են։ Զարմանալի հպարտ ժողովուրդ, եւ այդ հպարտությունը նրանից է, որ արժեք ունեն, արժեքավոր են եւ պայքարող են։ Եւ ես ձեզնից շատ բան սովորեցի։ Այդ ամբողջ քայլերը, որ եկա, ինչքան տևեց, 7 օր, 8 օր տևեց, մինչեւ քայլեցի, հասա այստեղ, այս գյուղերից, պարերից հասա, բայց փառք Տիրոջ չհարբեցի այնքան, որ խմիչք էին դրել ջատում։ Որոշել մեկ կում չխմեմ։ Բայց ամենադեպս եկա եւ այս շենքը քարուքանդ շենք էր, քարուքանդ։ Եվ այն ժամանակ մոտեցա Բանդալակյանի քաղաքապետ, Աստված իր հոգին լուսավորի, հոյակապ Հասմիկ Կիրակոսյանի, Աստված հոգին լուսավորի, երկուսը մեծ մեծ լումա ունեն այս ակադեմիայի վերակառուցման մշակույթի, Աստված իրանց հոգին լուսավորի, ինձ Բանդալակյան եկավ Հասմիկ Կիրակոսյանի հետ միասին գնացինք, խնդրեցի, որ այս շենքը ինձ նվիրեն, տան ինձ։ Այն ժամանակ ասում է, ինչպես քեզ տանք այդ շենքը։ Տվեք, քարուքանդ շենք է, էլի, ուզեք ինչ անեք, սարքելու եք, չէ։ Եվ ես վերցրեցի այս շենքը, շատ հետաքրքիր էր։ Հետո գնացի Երևան, հետո մտածեցի, այ մարդ, ինչ գործ եմ արել այս շենքը վերցրել, որ ինչ պիտի անեմ ես այս շենքը։ Գիտես, Սուրբ Հոգին միշտ ներշնչում է մարդու։ Մարդը ոչ մի արժեք չի ներկայացնում իրենից, եթե Սուրբ Հոգին իր հետ չէ լինի։ Մարդ Սուրբ Հոգու շնորհիվ է։ Եվ մի օր, քանի օր անցավ, մի անգամ ես մտածեցի, լավ, ոտքով քայլեմ, երթամ փող հավաքեմ։ Եվ էլ ժամանակացի ոտքով որ քայլեմ, այս բանկը կմտնեմ, այն բանկը կմտնեմ, այս տուրքը։ Իսկի տպավորություն, իսկի խելքից չէր եկել, որ ժողովուրդը կարող է ոգևորվի, միանա ինձ։ Գնացի, այն ժամանակ տելևիզիոնի տնօրենը մա շատ հոյակապ անձնավորություն էր, անունը մոռացա, կներեք։ Երեք էջ գրել էի, գնացի իր մոտը, որ ցույց տվեցի, ասեցի, ուզում եմ Գյումրի, կարդաց, զանգ տվեց, մարդ եկավ, ասավ, այս գիշեր լուրերի մեջ կկարդաս։ Երեք էջ որ կարող է լուրերի մեջ կարդաս, լուրերը կարճ են ելում էլ, 3 օր։ Երեք էջ կար, այդ մարդը կարդալ տվեց, եւ այդտեղ սկսավ այդ ուխտագնացությունը։ Եվ առավոտ, երբ որ ուզում էի շարժվեի, առավոտ 9-ին գնացի իմ գրասենյակս, 10-ին պետք է ճանապարհվեի, իսկ խելքից չէր եկել, որ ժողովուրդ կարող է հրապարակում լիքը էլի ժողովուրդ, մարդիկ կա, խելքից չէր։ Մի հատ մարդ եկավ, հոյակապ նկարներ տվեց, մեկ եկավ, ահագին փող տվեց, որ երաժշտական գործիքներ գնենք, օրկեստրի համար, որ ամենը փչացել էին։ Եվ երբ որ դուրս եկա, հազարավոր մարդ դուրս սպասում են։ Եթե ինչից էր կարի, որ ձեզ ժողովուրդը սիրում էր։ Ժողովուրդը Գյումրին սիրում էր, Գյումրի ժողովրդին սիրում էր։ Եվ միացան հայ ժողովուրդը, հայ ժողովուրդը ամեն տարածքներից եկան եւ փող հավաքեցին, փող տվեց։ Ես որ կարծում եմ պետք է տամ մարդկանց տուրերը ծեծեմ, մարդիկ եկան իրանք իմ տուրը ծեծեցին։ Ես ոչ մեկի տուր չեմ ծեծել։ Մարդիկ եկան տուրը ծեծեցին եւ վերջապես էս սարքվեց, 7 տարի տևեց, բայց 7 տարվա մեջ նորից հրաշք էր, այն ժամանակ այդ ցուրտ օրերին, մութ օրերին ոնց եկանք սարքանք, այդ էլ հրաշք էր։ Բայց այդ ամեն ինչը հայ ժողովուրդը ձեզ պարտական է, որտեղ դուք հայ ժողովրդի սիրտն եք, հայ ժողովրդի մշակույթն եք։ Բրավո։